Դարձյալ հրաշքներ, հունիսի 20. Սպասիր, որ լսես կամքս, ապա և կատարես այն, ամեն բանից ավելի հնազանդ եղիր, մի վախեցիր, ես պաշտպանության պարիսպ եմ քո շուրջը, այս բանի իրական գիտակցությունը ունեցիր, տեսնել այս հավատի աչքերով նշանակում է առիթ տալ, որ նա հայտնվի նյութական աշխարհի մեջ, հիշիր, որ ես ցանկանում եմ հրաշքներ գործել, ինչպես որ գործում էի երկրի վրա եղած ժամանակ, սակայն երկու դեպքում էլ պայմանները նույնն են, ես շատ հրաշքներ չեմ կարողացել գործել սոսկ անհավատության պատճառով, ուստի միայն ի պատասխան քո հավատի ես հրաշքներ կգործեմ։